Հայաստանում բիզնեսների ֆինանսավորման հնարավորություններն ընդլայնվում են։ Ինեկոբանկն ու Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկը շարունակում են իրենց համագործակցությունն ավելի մասշտաբային ծրագրով։ 97 միլիոն եվրոյի ֆինանսական փաթեթ է Ինեկոբանկին տրամադրում ՎԶԵԲ-ը, որ միջոցներն ուղղվեն տեղական տնտեսվարողների զարգացմանը և ներառականության խթանմանը։ Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի հետ մեր համագործակցությունը շատ տարիներ է տևում։ Մենք շարունակում ենք այդ համագործակցությունը աննախադեպ ծավալի ֆինանսավորմամբ։ Ընդհանուր առմամբ 97 միլիոնի ֆինանսավորման մասին է խոսքը։ Առաջին ֆինանսավորումը 90 միլիոնի չափով ընդհանուր ուղղվածությանը, որ ուղղված է Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացմանը, մրցունակության բարձրացմանը, իհարկե հիմնականում երկարաժամկետ ֆինանսավորումը գնում է վերազինման և բիզնեսի ընդլայնմանը, բնականաբար նաև մտքում ունենալով կայունության ուղղված ներդրումները, այսինքն էներգախնայող, կանաչ տեխնոլոգիաներ և այլն։ Ինեկոբանկը մեր ամենահին ռազմավարական գործընկերներից մեկն է, և մենք նրանց հետ աշխատել ենք բազմաթիվ ուղղություններով՝ էներգաարդյունավետության, շրջակա միջավայրի պահպանության, ՓՄԶ-ների, առևտրային ֆինանսավորմամբ, էներգաարդյունավետության վարկերով և լավ արդյունքներ ենք գրանցել։ Սակայն շատ կարևոր է այսօրվա պայմանագիրը, քանի որ ստորագրեցինք մեր համագործակցության պատմության ամենամեծ գործարքը։ Ծրագրի ամենամեծ մասը՝ 90 միլիոն եվրոն, հասանելի կլինի մասնավոր հատվածի հաճախորդներին՝ միկրո, փոքր և միջին բիզնեսներին։ Սա ոչ միայն վարկային նոր ռեսուրս է, այլև հնարավորություն զարգացնելու արտադրությունը, ներդրումներ կատարել տեխնոլոգիաների մեջ և ուժեղացնել մրցունակությունը։ Ֆինանսավորման առնվազն 20%-ը նախատեսված է կանաչ էներգիայի, էներգախնայող տեխնոլոգիաների և կլիմայական կայունության նախագծերի համար։ Մյուս բաղադրիչը՝ 7 միլիոն եվրոն, տրամադրվում է EU for Business EBRD Credit Line ծրագրով։ Այստեղ առաջնահերթություն ունեն այն բիզնեսները, որոնք աշխատանք են ստեղծում տեղահանված հայերի համար, նպաստելով նրանց սոցիալ-տնտեսական ներառմանը։ Փաթեթը հնարավորություն է տալիս ներդնել եվրոպական ստանդարտներին համապատասխան տեխնիկա ու լուծումներ, իսկ միջոցների 70%-ը նախատեսված է հենց կանաչ տեխնոլոգիաների համար։ Առանձնահատուկ է 7 միլիոն եվրոյի հատուկ վարկային գիծը, որը նախատեսված է փախստականների կողմից հիմնած բիզնեսի, նաև նրանց համար, ովքեր որոշակի թվով փախստականների ապահովում են աշխատանքով։ Ընդհանուր ծրագրից օգտվող ընկերությունները կարող են ստանալ նաև ներդրումային դրամաշնորհներ մինչև վարկի 35%-ը։ Վարկավորումն իրականացվելու է հայկական դրամով, ու սա կնպաստի փոխարժեքային ռիսկերից պաշտպանված ներդրումներին։ Տարիներ շարունակ նմանատիպ վարկավորումը ունեցել է բազմապատկող ազդեցություն տնտեսության զարգացման վրա, ավելի արդյունավետ տեխնոլոգիաներ են ներդնում, ավելի երկար ժամանակ են ունենում այդ գումարը մարելու համար, որը իր հերթին բարձրացնում է բիզնեսներում արտադրողականությունը, իսկ արտադրողականության բարձրացումը նշանակում է ավելի շատ շահույթ, ավելի շատ հարկ և ավելի բիզնեսի ավելի լայն հնարավորություններ։ Ինեկոբանկը և ՎԶԵԲ-ը արդեն երկար տարիներ է համագործակցում են մասնավոր հատվածի զարգացման, նորարարական լուծումների և կանաչ ֆինանսավորման ուղղությամբ։ Այս նոր նախագիծը հաջորդ կարևոր քայլն է՝ ավելի լայն շրջանակի բիզնեսների համար հասանելի դարձնելով երկարաժամկետ կայուն ֆինանսավորում։